Ուզում եմ խոսել մի քանի միֆերի, առասպելների մասին, որոնք որ տարածված են հասարակությունում, բայց, ինչպես գիտեք, առասպելը իրականության հետ կապ չունի։ Ամեն անգամ կխոսեմ ինչ-որ մի առասպելից, եւ այսօր այդ առասպելներից մեկը այն է, որ այն բոլոր մարդիկ, որոնք որ սիրում են կենդանիներին, բարի են, կարեկցող են, շատ լավն են, սուտ է։ Ես գիտեմ բազմաթիվ մարդկանց, որոնք գժվում են կենդանիների համար, բայց ատում են մարդկանց։ Ես ինքս շատ-շատ եմ սիրում կենդանիներին, բայց օրինակ երբեք չեմ ասի կենդանիները մարդկանցից լավն են։ Ես հասկանում եմ, այո, կան տականքներ, որոնք որ վնասում են այդ կենդանիներին, որոնք որ, չգիտեմ, շատ վատ են, վատ բաներ են այդ կենդանիների հետ անում։ Հա, դրանց մասին չի խոսքը, բայց սովորաբար, որպես կանոն, ես ձեզ ասում եմ, այդ մարդիկ, որոնք որ գժվում են կենդանիների համար, նրանք շատ սառն են մարդկանց հանդեպ։ Կապ չունի այդ մարդը լավն ա, վատն ա, շատ անտարբեր են այդ մարդկանց հանդեպ։ Գոնե ես շատ եմ հանդիպել այդպիսի մարդկանց, կարող ա դուք էլ եք հանդիպել։ Իհարկե, բոլորի մասին չի խոսքը։ Շատ-շատ մարդիկ կան, որ այո, կենդանիներին սիրում են եւ այո, շատ բարի եւ կարեկցող են, բայց ոչ բոլորը։ Լավ օր ձեզ։